Կիսանախագահական կառավարման մոդել, թոշակների բարձրացում, բանակի հզորացում եւ Արցախի վերադարձ, դեմոկրատիա, օրենք, կարգապահություն կուսակցության նախընտրական խոստումներն են։ Պատգամավորի թեկնածու Նաիրա Գևորգյանի խոսքով անհրաժեշտ է անցում կատարել կիսանախագահական կառավարման մոդելի իշխանության հավասարակշռությունը վերականգնելու նպատակով։ Արցախի հարցի կարգավորման մասին խոսելիս էլ թեկնածուն ընդգծում է, գործընթացը հեշտ չի լինելու, սակայն խնդիրը պետք է կարգավորվի։ Դեպքում այդ հարցը պարտադիր պետք է լուծվի։ Մի քիչ հումորով ասեմ, Սամսիբե ռեժիսորն է վարչապետ, ինչ ուզում անում է։ Տիրում է ամբողջ երկիրից, կիսանախագահականի դեպքում ինքը չի կարող տիրի ուժայինների վրա, չի կարող ինքը իր որոշումներով ազդեցություն ունենա։ Եկեք տեսնենք, ներքին գործերի վրա ազդեցություն ունի, Պաշտպանության նախարարության վրա ազդեցություն ունի, ազգային անվտանգության վրա ունի, իր բառերն է, չէ՞, դատավոր կա, որ իմ ասածը չանի։ Դատական համակարգի վրա եղավ, որ ունի, քննչականի վրա ունի, հակակոռուպցիոնի վրա ունի։ Օրենքը պետք է գործի, այսօր օրենք չի գործում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում անօրինությունն է տիրում։ Բացարձակ օրենք չի գործում։ Եթե օրենք գործի, հարյուրավոր մարդկանց վրա շինծ ու գործեր չեն կարի։ Նույնպես Վարդան Ղուկասյանին չի ձերբակալեցին։ Սկսենք ստեղից էլի, որտեղ մարդը ժողովրդին իրազեկում էր ճշմարտությունը։ Ինքը գտնվելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում ինքը կարողանում էր ժողովրդին իրազեկել, ինչ է կատարվում ստեղ Հայաստանի ներսում։